Հայաստանի տնտեսության վիճակը բավական մտահոգիչ է, և ամենակարևորը, որ մենք այսօր կարող ենք արձանագրել, այնքան էլ հասկանալի չեն, որոնք են լինելու Հայաստանի տնտեսության աճի աղբյուրները։ Քաղաքացիները, որոնք հիմնականում դժգոհում են տնտեսական վիճակից, ես համոզված ասում եմ, որ այդքան չեն դժգոհում հենց այս պահից, որքան այն մտավախությունից, որ վիճակը կարող է չբարելավել։ Պատգամավորի կարծիքով համաշխարհային ֆինանսատնտեսական ճգնաժամի երկրորդ ալիքը դժվար թե մեծ ազդեցություն թողնի Հայաստանի տնտեսության վրա, քանի որ մենք դեռևս կրում ենք նախորդ ճգնաժամի հետևանքները, երբ կտրուկ նվազեց մասնավոր դրամական փոխանցումների ծավալը և անկում ապրեց հանքարդյունաբերությունը։ Էական փոփոխություններ չկան, իսկ տնտեսության զարգացման առաջին նախապայմաններից մեկը աշխատատեղերի ստեղծումն է։ Այսօր անհրաժեշտ է առնվազն 200,000 աշխատատեղ բացել, որպեսզի որոշակի կասեցվի արտագաղթը և նախադրյալներ ստեղծվեն վերադարձի համար։ Ծնը 2012 թվականին տնտեսության զարգացման գերակայողությունը համարում է արտահանման վրա հիմնված արդյունաբերական քաղաքականությունը։ Նշանակում է 3 ոլորտների ռազմավարությունները, ոլորտային, դրանք են ճշգրիտ ճարտարագիտությունը, տեղագործությունը և կոնյակագործությունը։ Վարչապետինքից կստեղծվի արդյունաբերական խորհուրդ, որում որպես սկզբունք հաշվի կառնվի, որ մասնավոր հատվածը պետք է լինի մեծամասնություն։ Դեռևս 7 տարի առաջ 2005 թվականին Հայ Հեղափոխական Դաշնակցությունը ներկայացել էր արտահանման խրախուսման ազգային ռազմավարական ծրագրի հայեցակարգը, և դեռ այն ժամանակ մենք ասում էինք, որ աճի աղբյուրները սպառվում են։ Կառավարության ծրագրի Նստարան Նրանյանի իներցիոն բնույթ է կրում, այն հիմնվում է այս պահին զարգացող ոլորտների վրա, միջդեռ հետևողական լինելու պարագայում կարելի է խթանել շատ այլ ճյուղերի զարգացումը, տուրք չտալով սոսկ խոշոր ձեռնարկատիրությանը, ինչի արդյունքում աշխատատեղերը ապահովելու զուգընթաց բյուջեի մուտքեր կապահովեն։ Հայաստանում բեռնափոխադրումները իրականացում են հիմնականում թուրքական, պարսկական և վրացական ավտոշարասյուները, այնինչ մենք ինքներս կարող ենք այդ ոլորտը զարգացնել, և այսօր մի քանի ձեռնարկություն մեծ ճիքեր են գործադրում, որպեսզի մրցունակություն ունենալ այդ ոլորտում։ Եթե որոշակի աջակցություն ցուցաբերվի ժամանակակից բռնատարներ ներկրելու հարցում, համոզված եմ, այդ ոլորտը նույնպես կարող է բավական մեծ աշխատատեղ ունենալ։ Անցյալ տարի վերամշակող արդյունաբերության վրա հիմնված արտահանումների ծավալը մի քանի անգամ ներմուծմանը զիջելով հանդերձ աճել է 11.1%-ով։ Կառավարությունն այս միտումը շարունակելու ծրագիր ունի։ 2010 թվականին մեր արտահանման ծավալը եղել է 1.01 միլիարդ դոլար, միլիարդ դոլար, մենք նախատեսում ենք, որ 2015-ին արտահանման ծավալները կհասնեն 1.8-ից 2.1 միլիարդ դոլարի, իսկ 2020 թվականին 2.8-ից 3.3 միլիարդ դոլարի։ Կառավարության ծրագրերը, սակայն, Արա Նրանյանի խոսքերով իներցիոն բնույթ են կրում, հիմք վերցնելով առկա միտումները, միջդեռ տնտեսության մեջ էական արդյունքի համար անհրաժեշտ է քաղաքական որոշում ներկայացնելու կամք դրսևորել։ Հայաստանի Հանրապետությունը բոլորովին աղքատ պետություն չէ։ Հայաստանի Հանրապետությունում աղքատ են բնակիչները, այսինքն մենք ունենք եկամուտների վերաբաշխման խնդիր, մենք ունենք ստվերը բացահայտելու խնդիր, որովհետև այնպես չէ, որ Հայաստանում ռեսուրսներ չկան։ Պարզապես այդ ռեսուրսները կուտակված են մի խումբ մարդկանց ձեռքին և ծառայում են ոչ թե ամբողջ տնտեսության շահերին, այլ այդ մի խումբ մարդկանց իշխանության, վերարտադրության և իրենց հարստության պահպանման։ Թե որքանով երկրի տնտեսության շահերին կծառայի կառավարության արդյունաբերական քաղաքականությունը, պարզ կդառնա տարեվերջին, երբ կներկայացնենք այդ քաղաքականության արդյունքը։ Նայիրա Պողոսյան, Արտյոմ Սարգսյան, Երկիրն այսօր։